Բարձր սիրելի քուր եղբայրներ, այսօր խոսանք անցած հարցի շարունակությունը, որ ժամանակի առումով չկարողացան խոսալ սիրելի քուրեր և եղբայրներ. Հիշում եք երևի հարցը, որ նույն հարց տվողն էր տվել սիրելիներ, որ ինքն իրենից մեռած իմիսը չուտեք տվեք ձեր օտարականին, այդ թեման էր, և հաջորդ հարցը նույն հարց տվողն էր տվել, որ ուլը իր մոր կաթի մեջ չեփեք, ուլը իր մոր կաթի մեջ չեփեք, էլի օրինակ գրքի մեջ ագրված 14-րդ գրքի մեջ. Հիմա կխոսանք այդ թեմայով, հետաքրքիր է, լավ, արեք նորից աղոտ կանենք ամեն բանից առաջ ու խոսենք այդ թեմայի շուրջը. Ինձ թվում է հետաքրքիր թեմա է, ամեն մեկս էլ ունի իր հետաքրքրությունը, այն մարդը չունի հետաքրքրություն, որ կարա ասի, Աստված տենց ա ուզը, տենց ա ասը, ուրեմն տենց ա պետք էլ է, պետք չի։ Մեկ այսօր ոչ ուլ են կեփում, ոչ կաթի մեջ են կեփում, ոչ բան, չի նշանակում դա, որ Աստվածաշնչի այդ խոսքերը, Աստծո ասած այդ խոսքերը հանվեց մեր համար։ Ինչ որ գրված Աստվածաշնչի մեջ, իմ համար է գրված, քո համար է գրված, ամեն Աստվածաշնչը կարդացող և հավատողի համար է գրված, բոլորը, ամեն կետը մենք այսօր կատարվում է, այսօր պետք է կենթանի ըլնի մեր համար, սիրելիներ, սա պետք է մենք լավ հասկանանք, ամբողջ Աստծո շունչը կենթանի է այսօր, կենթանի է մեր հոգիները փրկելու համար, կենթանի է ամեն մի խոսքը, ոչ անցյալ կա, ոչ մեռած կա, ոչ կորնթացիների կամ եփեսացիների կամ հռոմեացիներին ա վերաբերվում սրանք, այլ հենց անձամբ անհատական մեզ։ Ես կլնեմ հռոմեացի, ինձ ա վերաբերվում, կլնեմ հայ, ինձ ա վերաբերվում, այն մյուսը ռուս, իրան ա վերաբերվում, այն մյուսը ուրիշ ազգ, իրան, ու այս ամբողջը։ Մենք խոսանք մի օր էլ հատուկ այս թեմայի շուրջ, թե ուղված թղթերը ինչ նշանակություն ունեն հռոմեացիներին, կորնթացիներին, մյուսներին, սա էլ է կարևոր ու հետաքրքիր, որ պետք ամեն հավատացող իմանա։ Մի խոսքով, լավ, եկեք աղոտ կանենք ու խոսենք ուլի եփելու մասին իր մոր կաթի մեջ։ Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից, երկնային երկնքում բնակվող իմ հայր, իմ սիրելի Տեր, մենք շնորհակալ ենք քեզանից ամեն բանի համար, ես հնարավորության համար, իմ Տեր, և խնդրում եք քեզ քո ներկայությունը լինի Աստծո ուսման մեջ, քո ներկայությունը լինի Սուրբ Հոգի զորությունով ամենակարող իմ Տեր, որ ամեն կետ կամ նշանակիր Աստվածաշնչից, քո խոսքից, որը դուրս է եկի քո բերանից մեզ փրկելու համար, մենք հասկանանք այդ ամեն մի խոսք, ամեն մեծ ծրագրերը։ Եթե չհասկանանք, էլ խնդրում եմ, որ բաց անես մեր միտքը, տաս մեզ իմաստության կատարելություն, որպեսզի հասկանանք իմ հայր, որպեսզի չսխալվենք քո առաջին, մենք հասկանանք, որպեսզի ձեռք բերենք այն փրկությունը, որ դու ձեռի տվել ես մեզ ամենակարող իմ Տեր, չլինենք հիմարներ, որ անտեսենք այդ փրկությունը մեր հիմարության պատճառով, մեր անմտության, մեր տգիտության պատճառով, իմ հայր, այլ Աստվածային իմաստությունը, Սուրբ Հոգի իմաստությունը տուր մեզ և ամեն մի լսողի իմ Տեր, որպեսզի ամենքս էլ լսելով լսենք ու հասկանանք քո այն խոսքերը, որը մեզ փրկելու են իմ Տեր, փառք է, շնորհակալ ենք ամեն բանի համար, և փառավորում ենք քո Սուրբ ու բարի անունը, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Իմ սիրելի քուրս և եղբայրս, իմ սիրելի հարց տվող, տեսեք, ուլը իր մոր կաթի մեջ չեփես, Աստված պատվեր տվեց Իսրայելի ժողովրդին, Աստված պատվեր տվեց իր հավատացյալ ժողովրդին, այսօր ես, դու, բոլոր հավատացողներն ասու Իսրայել են կոչվում, ասու հետ մենամարտող են կոչվում, մենք ասու բարեկամներ, ասու ժողովուրդ են կոչվում, ով որ հավատում է, ոչ թե կոնկրետ այն Իսրայելի, այսօր որ մարմնավոր կա այդ Իսրայելը, այդ Իսրայելին ա վերաբերվում ես խոսքը, այլ կոնկրետ մեզ, ամեն հավատացողին ա վերաբերվում։ Պարզ Պողոս Առաքյալն ասեց, որ Իսրայելը նա չի, որ մարմնի կողման է, այլ հոգու մարդն է Իսրայելը, որ ասու հետ է թրպատությունը, նա չի, որ մարմնի կողման է, այլ սրտի թրպատությունը, շատ պարզ ասում Պողոս Առաքյալը, սիրելիներ, մենք պետք է միտք առնենք, որ հոգևոր է ինքը խոսում, հոգևորը հասկացնում են մանուկների հետ, մանուկներին, և մենք էլ եկեք մանուկ չլինենք, սիրելիներ, որպեսզի կարողանանք հասկանալ ամեն մի խոսքը Աստվածաշնչի։ Այսօր շատ վտանգավոր պահա, որ հավատացյալները անընդհատ հերձում են Աստվածաշունչը, անընդհատ կտրում են, դա մեզ չի վերաբերվում, դա հին ուղտ է, դա անցյալ է, դա մերը չի, իտի են, ասենք, հռոմեացիներին էր ասում, կամ կորնթացիներին էր վերաբերվում, ու սկսում են փիլիսոփայել Կորնթոսում, սենց մարդիկ կային հռոմում, սենց էր, դրա համար սենց եղավ, սիրելիներ, եկեք չաղավաղենք,
Ich gebe Char Hamareng. Ich gebe Chantesing Asuchoske, Hokuchoske. Ich soll mir wohl sagen, aber mir ist Hoske. La, Michoskov. Michoskov, Inzitel Martin. Ov, Hajahaki alles um es. Hauer zum Nerena, Arten, Haskanuma, wo Rast was Hokia. Ich weiß, Gervas Nerena, Hokievkiank. Hokievkiank. Das ist ein Gesmikanik, der Handel im Ast, was er schon schießt. Եբրայցիների հինգերորդ գլուխ 11-ից 14-րդ խոսքերը, կարծեմ ամենի շինության համար, ես ուզում եմ, որ սկզբից մենք հասկանանք ինչ բանա կաթ, ինչ բանա ուլը, ուլը իրա մոր կաթի մեջ չեփես, կաթը, ուլը, մայրը, այս հասկացողությունները մենք որ հոգևոր հասկանանք, այս գրվածքը մեր համար պարզ կլինի, որովհետև սիրելիներ, երբ որ ասես կալի մեջ աշխատող եզիդունչը չկապեք, Boris Arakhalle megnets inch er uzum asel. Voch te inch er uzum asel, hens hokevor megnets inch asum Astvats. Bats es uli masin gati mech vor pisi chepen mor gati mech. Et masin chka voch mi teg Astvatsashinchi mech megnutsyan. Dra hamar shateri mitk'e phaka. Yes leselem Yerevan-i usutsich karozichnerits Ուսուցիչ, որ ինչ-որ հոգևոր ինստիտուտներ, չգիտեմ, հոգևոր դպրոցներ են ավարտել, դիպլոմ են ստացել, ես չգիտեմ ով է, չեմ ուզում դատեմ մի խոսքով, եւ ունի լավ կողմը, եւ ունի շատ վատ կողմեր այդ ուսուցումները սիրելիներ, որտեղ Սուրբ Հոգին է մեր ուսուցիչը, իսկ այդ ուսուցումները Աստվածաշնչյան, չպետք է լինի խոսքի ուսուցում, պետք է մարդու մտքի զարգացման Սուրբ Հոգի ուսուցումը լինի, որ մարդիկ հասկանան խոսքը, Իսկ ես ինստիտուտներում կարդում եմ սենց հա խոսքը սենց հա ասում ու անգիրարած այդ ուսուցիչները գալիս են թե սենց հա։ Մի ուսուցիչ ինձ ասում այս թեմայի շուրջ խոսք եղավ, ասում ա դու գիտես որ այն ժամանակ մարդիկ ուլին էփել են իրանց մոր կաթի մեջ են էփել ուլին ու շատ համով կերակուր ա եղել, դրա համար Աստված ասեց չէ փեք, միտքը որն ա, իմաստը որն ա, ուլը չպետք է մեծանար նոր մորթեին ու տեին, կամ կաթի մեջ եփես, մի ուրիշ ուսուցիչ էլ ասում էր, ինչ որ կաթի մեջ երբ որ եփում ես, հոտ է գալի, այդ հոտը ընկնում է էծի քիթը, ասենց ասած, էծը հոտոտում է այդ քիթը, կաթի հոտը, որ իրա ձագին եփում են դուրսը, այդ հոտը գալի ընկնում է մոր քիթը ու մերը կտրվում է կաթից, երբ կաթ չի տալի, դրանից ելնելով Աստված ասեց, որ չանե կտես, որտեղ կաթից կկտրվի մայրը, սա մի հատ ծիծաղալու, Սա մի հատ մանկական մեկնություն ա, սա մի հատ երևակայական, չգիտեմ ինչ փիլիսոփայություն ա, որը հեչ օգտակար չի ոչ մեկի փրկության համար, սիրելիներ, որը այս մարմնավոր այդ մեկնությունը, որ ինքը անում էր, իկի հակառակը վնաս ա տալի մարդկանց, ոչ մի հատ օգուտ չի տալի, իսկ Աստվածաշունչը հոգի ա, միթե Աստվածուլների ուլերի մասին էր հոգտանը, չէ որ Աստված ասեց ամեն կենդանի ձեզի կերակուր, ստեղծել եմ կերակուր, որպես Սա մարդկային մտքի պակասություն ա, թերություն ա, սիրելի քուրս եւ եղբայրս, եւ ես կոչ եմ անում ամեկին, որ որոճացեք ասու խոսք, առանց որոճելու կուլ չտակ, դա պիղծ ասու առաջին, առանց հասկանալու մի ասեք մի բան, դուք հասկացեք խորությունը հոգին, հոգեոր քննեք ու հասկացեք, տեսեք, դրա համար այդ ուսուցիչների պահով սիրելիներ, ասեմ, որ ավելի լավ է մեր ուսուցիչը Հիսուս Քրիստոսն էլ ասեց, երկրի վրա ոչ ոքի ուսուցիչ չընդունեք, ձեր ուսուցիչը մեկն ա երկնքում, Սուրբ Հոգին կգա ձեզ ամեն բան կսովորացնի, ասեց Հիսուս Քրիստոսը, այսօր մենք եկեք ամեն մարդու չընդունեք ուսուցիչ, այդ ուսուցիչը, որ մեկն ա բանես մի քիչ առաջ, որ ասեցի այդ կաթի համար, սիրելիներ, իրա կյանքը ես հիմա տեսնում եմ, ինքը աշխարհիկից համարյա չի տարբերվում ոչ մի բանից, ինքը իրա բիզնեսի մեջ, դատու պամպասանքի մեջ աշխարհի մարդկանց կողմն է, իր ասենք գործերով, արխիվով, չգիտեմ ինչերով, մի խոսքով, դա տենց էլ պետք է լինի, որտեղ ինքը մարմնավոր ա, հասկանամ, ինքը մարմնավոր ա ու մարմնավոր պտուկն էլ պետք ա տա, ոնց որ աշխարհի մարդիկ է տալի, զարմանալու չի դա, ուղղակից հավալի ա դա, որ ինքը փրկությունից հեռու ա, եւ ինքը արքայությունից հեռու ա, Քրիստոսին չի ճանաչը, սա ա ցավը, ցավը ու ցավալի, լավ, ուրեմն, Եբրայցիների կարդում եմ գլուխ 5-րդ 11-ից 14-րդ համարները, որ մենք տեսնենք ինչ բանա կաթը արդեն, ինչ բանա կաթը, տեսեք, կաթ միտքը Աստվածաշնչի մեջ որն ա, ես անցած անգամ նորից եմ խոսացել մի քանի թեմաներ առաջ եմ հիշում, որ կաթը
Love Gerakura, Manuki Gerakura, Gotha. Gotha, Spitaka, Makura, Zuta, Anarata, Zetwaza, Gotha, Makura, Makur Gerakura, Sensasa. Beist Hapansi Chi. Gotha, Suchuskelna, Orenkna, Wore Surpa, Osarakalela, Orenke Surpa, Gatariala. Gotha, Surpu, Gatariala, Beist Hapansi Chi. Օրենքը սուրբ է, պետք է մենք պահենք, պատվիրանները սուրբ են, բայց թափանցիկ չեն նրանք, հոգու խորքը չեն թափանցում։ Երևակայորեն դրսով ես օրենքը կարամ կատարեմ, բայց չի թափանցում այդ օրենքը իմ ներսը կարող է գարշություններ լինի։ Աշխարհի մարդիկ էլ կա գող չեն, չեն գողանը, մարդասպան չեն, վերջ չեն նստել ոչ մի անգամ, բայց իրանք իրանց մտքով իրանց ճշտամիներին օրեկան են սպանում, իրանց սրտով օրեկան ցանկանում ու գողանում են, ամեն շնություններով լիքն է, իսկ այդ օրենքը պիտան եղավ, այո եղավ, ում, իրան, որ բերդ չնստավ, չարեց էտի, բայց ասու համար դա, օգտակար չի, որտև Աստված ներսն է նայում, իսկ դրա ներսը լրի պղծություն է, թե էլ դրսով չի արել, բայց ներսը լրի պղծություն է սիրել էլ, կաթը այս հասկացողությունն է, դրա համար կաթը այս մարմնավոր գիրը մանուկներն են կարդում, մանուկներն են հասկանում, մանուկներն են ուտում, այսինքն ես կաթը ուտելով եմ մեծացել անցե հոգևորին, Քրիստոս ասում է, երբ որ մանուկ էր, փոքր էր, հոգաբարձուների խնամակարության տակ էր, ինքը աճում էր, կաթ էր ուտում փոքր ժամանակ, ինքը կաթակ էր էլի, ոնց որ մենք, ոնց որ ամեն մի մանուկ, բայց հետո հաստատում կերակուր ենք անցնում արդեն, տեսեք կաթ հասկացողությունը որն է, այս հասկացողությունը, այս հասկացողությունը, այսը պատկանում է գառ ազգին, գառները, այծերը, Նույն ազգն է, ոնց որ ասենք շնազգի մեջ մտնում է գայլը, աղվեսը եւ այլը կատվազգի մեջ, հովազը, վագրը, առյուծը եւ այլը, գարի ազգի մեջ է պատկանում մտնում այծը, այծ եւ գար նույն ցեղի ինչ-որ կենդանիներ են, նույն ցեղի կենդանիներ են սիրելիներ, աստվածաշնչի մեջ ասում է գարներին այծերից ես բաժանելու եմ, այսինքն այծը կամակոր է, Իսկ գառը հեզոխոնար է, կամակորություն չունի։ Հիմիկ շատ հնարավոր է մի եկեղեցու մեջ լինեն համ գառներ, համ այծեր։ Խորությունը դուք հասկացեք, սիրելի քուրեր եւ եղբայրներ, ես ուզում եմ մանրամասն ասել, որ մեր մտքերը ամբողջապես լուսավորվի։ Հավատքի կյանքի մեջ այծերը նրանք են, որ էլի գալիս են հավատքի, էլի պաշտում են ասում, գառ ազգ է, գառի ազգ է, բայց նրանք կամակորություն են անում։ Բայց նրանք իրանց տեն դնեմ, իրանց հաճույքներն են անում, երբեմն ճոբանից թողում փախնում են, ճոբանին չարչարում են, նու հովվի, ասենց ասած։ Մի խոսքով, այծը կամակոր է, ըստ Աստվածաշնչի կամակոր հատկություն ունի, որը Հակոբն ու Եսավն էին, ըստ Աստվածաշնչի խորհրդի։ Հակոբը գառն էր, Եսավը այծն էր։ Իրաց թարգմանությունները հենց տենց ասում, ասու հետ, մենամարտող, ասու հետ, պայքարող, ապաշխարողը Հակոբն էր, իսկ Եսավը կամակորն էր։ Կամակորություն էր անում, այծություն էր անում, հոգևոր խորհրդի նորից եմ կրկնում, դրա համար այսօր Աստված պատվեր է տալի, որ այդ այծին, այծի ձագին ու լին, իր մոր կաթի մեջը չեփեք, հիմա նոր կարդամ եբրայցիների գլուխը, որ տեսնենք կաթը ինչ է, կաթնակերպ վիճակը ինչ է, և հետո միանգամից մեկնությունը կխոսենք, սիրելի քուրիս և եղբայրս, որի համար շատ բան ունենք ասելու և դժվար է մեկնել, որովհետև դուք դանդաղ եղաք լսելիքով, որովհետև ժամանակին նայելով պիտի վարդապետ լինեիք, բայց կրկին կարոտ եք սովորելու, թե ինչ են ասող խոսքի առաջին նշանագիրները, և կարոտողներ եղաք կաթի և ոչ թե հաստատուն կերակուրի, որովհետև ամեն ով որ կապնակեր է, անհմուտ է արդարության խոսքին, որովհետև տղա է, մանուկ է, բայց կատարելների համար է հաստատուն կերակուրը եւ այլը, տեսեք, ասում է, եւ կարոտող եղաք կաթի, իսկ կատնակերը անհմուտ է արդարության խոսքին, ժամանակին նայելով անընդհատ կաթ են ուտում այս մարդիկ, Պողոս Առաքյալը այս խոսքը եբրայեցիներին ասում, այսինքն Իսրայել ժողովրդին, մարմնավոր, այդ եկեղեցունը ասում, Իսրայելին ասում, մեզ, հավատքի մարդկանց ասում, ժամանակին նայելով դուք պետք է վարդապետ լինեիք, բայց այսօր դուք կարոտ եք կաթի, այսինքն այսօր անդադ նորից գիրը մարմնավոր, կարդում եք ու առաջ չեք գնը, անցում չեք կատարում այդ մարմնից դեպի հոգու, անընդհատ կաթ եք ուզում, որը իրան ներսը չի թափանցում կաթը,
Ճիշտ է, սնունդ է, ուտում ես, ապրում ես կաթը, բայց չես հասկանում, խորությունը աստվածաշնչի չես հասկանում, չի թափանցում խորությունը։ Իսկ հաստատուն կերակուրը վարժված է չարին և բարի զանազանության մեջ, գրված աստվածաշնչի մեջ իրեն էր։ Ուրեմն տեսեք, կարծում եմ հաջորդը, Ա կորինթացիների առաջի կորինթացիներ, երրորդ գլուխ 1-3 խոսքերն եմ կարդում, երրորդ գլուխ 1-3-ը, և ես եղբար չկարողացա ձեզ հետ խոսել ինչպես հոգևորների հետ, այլ ինչպես մարմնավորների հետ, ինչպես մանուկների հետ Քրիստոսումը, կաթ խմեցի ձեզ և ոչ թե կերակուր, որովհետև տակավին չէիք կարող, այլ հիմա էլ դեռ չեք կարող, որովհետև տակավին մարմնավոր եք, տեսեք մարմնավոր է կաթ, ինչ կապ ունի կաթ խմելը մարմնավոր և հոգևոր է, դիտե ֆիզիկական ես նայեմ, ինչ է, հոգևոր երեխեքը պետք է կաթ չխմեն, իսկ դե ասում եմ, հենց կաթը խմեմ, որովհետև մարմնավոր եք, ուշադիր ամեն մի խոսքից իրեն էր, որովհետև իրոք թաքնված խորը, խորություններ, իմաստություններ կան այս խոսքերի մեջ, որովհետև տակավին մարմնավոր եք, վանսզի տակավին նախանձ և կռիվ և բաժանումներ կան ձեզանում, չէ որ մարմնավոր եք և մարգորեն եք վարվում, և այլ և այլ շարունակության մեջ։ Ուրեմն կատնակերը կռիվ նախանձ չարություն կա կատնակեր մարդու մեջ։ Եթե ես կատնակեր եմ, օրենքն եմ կարդում, գիրն եմ կարդում, ոստե գրված է, հեսա տես գրված է ու կարդում եմ, իմ մեջ կա կռիվ, նախանձ և բարկություն և չարություն և բաժանություն։ Ամեն մի հավատացյալ, ով ուզմալնի, երբ որ խոսքը կարդում է մարմնավոր ու ասում է դա իսրայելին էր, դա հենց ուլին պետք է չեփես դրա մեջ, իրա մեջ կա, հաստատ կա, իմ սիրելի քուրիս և եղբայրս, քննեք ձեր անձերը, մտաբերեք, տեսեք, որ ձեր մեջ կա կռիվ, նախանձ և հակառակություն և բաժանություն։ Քրիստոսը կատնակեր չէր, մտնում էր ամեն փարիսեցու, ամեն մեղավոր մարդու տուն, իր հետ հաց էր ուտում, իսկ կողքից կատնակերները իրանց անձը որ բաժանում էին, իրանց անձը որ հերվասնում էին, մենք մաքուր են, դրան հանեք մեզնից հերվասեք, դրանք կատնակեր էին, որ Քրիստոսին դադեցին, եթե աստուորդի լի մեղավորների հետ չի նստի, մեղավորների հետ ունի չի հետա, հասկանում է, դա մանուկ վիճակա, դա կատնակեր վիճակա, դա մարմնավոր վիճակա։ Հաջորդն էլ եմ կարդում ու անցնենք մեկնությանը սիրելներ, տեսեք Եփեսացիների 4-րդ գլուխ 13-15-րդ խոսքը կարդամ։ Մինչև որ ամենքս հասնենք հավատքի և Աստծո որդու ճանաչելու միությանը և կատարյալ մարդ լինենք Քրիստոսի կատարյալ հասակի չափովը, որ այլևս երեխա չլինենք երերված ու տատանված վարդապետությունների ամեն համուցը, մարդկանց խաբեություններովը, որ մոլորեսնեն խաբեության խորամանկությունովը, բայց ճշմարիտ լինելով սերի մեջ աճենք նրանում ամեն բանով, որը գլուխը Քրիստոս։ Սիրելներ, Քրիստոսի կատարելության հասակին, կատնակերությունից անցնելու ենք մենք, որ հասնենք Քրիստոսի կատարելության վիճակին, մարմնավոր հասկացողությունից մենք անցնելու ենք, մենք մարմնավորը կարդում ենք, բայց խորությունը հոգին մենք կհասկանանք, որ մենք մոտենանք Աստծուն, որ մենք Քրիստոսի կատարյալ գիտությանը հասնենք, որ մենք կարողանանք չարը բարից զանազանենք, այլապես չարություն կանենք, կասենք դա բարի է։ Հիմի տեսեք, կաթը, կատնակեր երեխան, կատնակերը, ինչով է, ինչ հատկություններ ունի, երեխեն մի տարեկան, երկու կամ իրեք, չէ երեխեքան ավելի շատ են կատուտում, երեխակա մինչև երկու իրեք տարեկանը, մի խոսքով, այս երեխեքի հատկությունները որոնք են, սիրելներ, ստեղելի մի քանի բան եմ ես գրել, կարդամ ամենքի շինության համար, երեխեքը, կատնակեր երեխեքը լացկան են, անընդհատ լաց են ելնում, այսօր հավատացյալներ կան, անընդհատ ես նորից խորհրդով եմ ասելու, սիմվոլիկ, հոգևոր եմ խոսալու, սիրելներ, աշխատեք հասկանալ, հոգևոր մանուկներ կան, կատնակերներ կան, որ անընդհատ լաց են ելնում, այսինքն Տեր Աստված տուր, Տեր Աստված խին ինենց ելավ ես չելա, Տեր Աստված ես ինչ ա, էն եմ ուզեմ, էն մյուսն եմ ուզեմ, սենց եմ ուզեմ, լացկան են, լացկան, անընդհատ լաց են ելնում, բախի սենց ելավ, ես ինչ փորձություններ, տրտունջ լաց, մանուկների վիճակը սա է, ունեն նաև հատկություն նեղացկոտության, նեղացկող են, նեղացկոտ են, երեխեքը շուտ են նեղանում, հելը խաղալիքը ձերից վերսա, տես ոսկը նեղանա, մի հատ վրեն մի թեթև գորում ես վրաս նեղանում ա,
Nerat Gott hat gut zum Nerven, ne, der Kessel nun besägeret sie nicht. Hallo, das mir hat in sich zusammengehst, passt dann um Kinschei genasse, hohe zusammengehst, als er wohnt es. Und ne, hanem verras, chemetai die gerät sie wort jetzt. Sag Atnaker, Manuk Vijaka, sie will kurz ewig war, sie will hast du. Sag Atnaker Vijaka. Hallo, das naran tun etmen, huden etem, naran uschadrutsun in anem, in sich he. Nara hamara hot karetin im hamar chari. Negat skotutian, amen iravichaki mes neganem. Nara nekan oknetsin tes, bachchen gnatsin gorzaretsin, inzi chekan oknelu miat chartsretsin. Aisens negat skot mankakan katnaket vichak asasirene. Vore sireli lsokh, yete du testmes da ka ko mej uren mtatsi vor katnakeres, ashkhadi antsun katares. Ais ashkhadi haskanas asu khoske u el chneganas. Ու չնեղան աս, պարքես տեր աստված, որ քրոջս կամ եղբորս օգնեցին, շնակայություն տեր աստված, որ եղբորս հիշեցին տես իրա համար աղոտք են անում, հիվանդա, դու էլ ես մի անում դրան, սա է հասուն տղամարդ վիճակը, սա է այր վիճակը, ոչ թե մանուկ վիճակը, որ նեղանա, վայ, իրան արին, ինձի չարին, եւ այլ, եւ այլ. Կատնակեր երեխեն, իր ասացի տերն ա, իր ասացի տերն ա, ինքը պնդում ա իր ասածը, սենց հա ու վերջ. Ու անընդհատ պնդում, պնդում, ասում, ասես, չասես, ինքը քանի որ կատնակիր է, իր ուղեղը դեռ զարգացած, խորացած չի, ինքը պնդում է իր ասածը, թեկուզ չհասկանալով, բայց պնդում է. Պողոս Առաքյալն ասում է, խոսում են այն, ինչ որ չգիտեն, չգիտեն, բայց խոսում են, պնդում են այն, ինչ որ չեն հասկանում. Դու պատկերացնում ես մեկին, որ խոսա մի բան, որը չի իմանում ինչա, ու պնդի մի բան, որ չի հասկանում ինչա. Պնդես քո ասածը, բայց չես հասկանում, այդ ինչա, բայց պնդում ես. Սա մանուկ հասակա, սա կատնակեր վիճակա սիրեն է։ Ես մի օր մի Եհովայի վկա հետ զրույց արեցի, մի թեմայի շուրջ չէ, մի շն խոսում էինք, ինքը մի անգամից խոսքս կտրես, չէ ախպեր, տենց չի, ես ինչ ես ասեմ, տենց չի, ասեմ իսկ ոնց հա, դուք ոնց եք հասկանում, դուք ասեք ոնց հա էտի, դե ես էլ չգիտեմ էտի ոնց հա, բայց ես հեկուց եղբայրներին կհարցնեմ, կիմանամ, ես քեզ մի օր կզանգեմ, կասեմ. Հասկանում ես ինքը չի իմանում, բայց չէ տենց չի պնդում, կամ հակառակը բայց չէ, չես հասկանում. Հասելի Քրիստոսը, չէ, հասկանում ինչ հոգու տեր են նման մարդիկ. Չհասկանալով գործող, չեն հասկանում, բայց գործում են, նույն նորվա օրինակս, չի հասկանում, այդ ինչ ա նշանակում, բայց գործում ա, չէ տենց չի, չէ ընենց ա, չէ հասկանալով գործում են այսօր կատնակերները, սիրելիներ. Ես, տեսեք, մեկը կոպիտա խոսում իմ հետ, բամբասմա կամ հայոյումա, ես չհասկանալով, իրան կոպտում եմ, իրան էլ եմ, լեզվա կռիվ եմ տալում սենց, ասած վիճում եմ իրա հետ, ինչի համար, որտեղ չեմ հասկանան, չէ որ էդ իմ վեճի վերջը վախճանն ա, վատ բան ա, վատ ավարտա ունենալու, եվ վերջին հաշով տիրոջ հաճելի էլ չի, տիրոջ պատվիրաններին հակառակ եմ հետը, որ վեճ եմ անում, չհասկանալով գործելն ա, չհասկանալով, չեն հասկանում, բայց գործել են դնեմ, որ մանաս թե գլիքը օրինակ դեր գտնեք ես արագարակ կանցնեմ առասիրելի քույրեր և եղբայրներ, կատնակեր երեխեն արժեքը չհասկացող ա, չի հասկանում ինչ որ մի բանի արժեքը, տեսեք, եթե մեկը ինձի հայհոյում ա, օրինակի համար, ես չեմ հասկանում դրա արժեքը, որ ես դրա փոխարեն պետք ա օրհնեմ իրան. Հասկացեք, այս աստվածաշնչի խոսքերը Հիսուս Քրիստոսն ասեց, որ մարգարիտներ են, գանձեր են, և ինձի հայհոյողին այս գանձը, այս մարգարիտներն ասում է օրհնա իրան, բայց ես այդ գանձի արժեքը չեմ իմանում, այդ որ օրհնեմ իրան, ես սկսում եմ հայհոյողին հայհոյել, հայհոյել կբներ հակառակվեն իրա հետ, չեմ հասկանում արժեքը ասու խոսքի, Քրիստոսի մարմնի արժեքը չեմ կարող հասկանալ, նշանակում է ես մանուկ եմ, որտե մանուկները չեն հասկանում արժեքը, հրապուրվող, շուտ հրապուրվում են կատնակերները, մի հատ անծանոթ մարդ գա, կանֆետը հերրից ցույց տա երեխուն, ասի կանֆետ եմ տալի քեզ կամ միա ցիրուն խաղալիք, մորը հորը կթողի կվազի իր կողմը, շուտ հրապուրվող են իրանք, ես ես վերջերս մի հատ
Ich bin hier großartig, die Bastanmuk ist egali, als ich lau Bastanmuk nach Hause laufe, Bastanmuk, ach, bitte sieht nicht lau Bastanmuk, ich kann nur reden mit Bastanmuk, jeder wie ihr Gott kann mir auch dann kommen, was dazu. Ich bin lau Bastanmuk, ach, bitte, mir hat auch bitte großartig, Karo Zarez, ich hab auch nur Minzi. Karo Zarez, ich hab mir ja Choru Cherasen, wo ich mir bin, als was ich ist, mir nicht zu mir Charez, ich hab ihm nichts kann, der Kartas. Mit der Kartas David wohl genannt, Selatschki, der mich, sess mi paha Kartas, mi kann ich doch. Menna Kartas, nesta was ma urisch banchalis. Pazer im Wohnzer, Hosse, mein Wohnzer Kartam, verrasere mir, wo die Leute hocken, da hätte ich am Mischna in Knasse, herabur was an den Zerkosse. Der Partiloche, die ich bohre amar, Partiloche, es die ich bohre amar, wo lassere den herabur we banere, beiz, mink, spät kann man angst, Kartner geht wie Jackie Mitch. Spät kann man Sensen menang, spät kann man Kacheng, Mitzanang, Schatanang. David ist ich Bannares, Lava, Partiloch, Ulachanemeng, Tiloch Kosnachosem, was spät kann Haskanang, Kertere, Dranovinch, Hassummes. Haskanang ist Kartnaket, Vijakna, wo Sens, Rapur, Huma Sens, Ban Vijaka. Schut hab vorhin, Kartnaket, Nede. Schat, schut hab nevemen. Helika mege mi, Bannasens, eni Molor Vaza. Վերջ, խապնվում են, ու սկսում են նրան ուրիշ աշկերով նայել, նրանց հեռու մնալ եւ այլ եւ այլ։ Սատանան խապում ասման, նրա հետ ընկերություն մի արա, այս եկեղեցին, սատանայի եկեղեցին է, մոլորված է։ Ու վրաս խապնվում է կատնակերը, եթե դուք էլ եք լսել ուրիշի բամբասակով մեկի մասին կամ մի եկեղեցու մասին, ու հավատացել եք իրան ձեր աչքից ընկել այդ եկեղեցին կամ ձեզ զգուշավորու հեռու եք պահել, դուք կատնակեր եք, մանուկ եք։ Դուք անհմուտ եք արդարության խոսքի մեջ, հասկանալու մեջ, գործելու մեջ, այդ հմտության մեջ, արդարության հմտության մեջ հաստատուն չեք, ըստ աստվածաշնչի սիրելիներ։ Իմաստությունից պակաս, մանուկը փոքր երեխ են, կատնակերը, իմաստությունից պակաս է, նա չի հասկանում, որ ձմեռվա կերակուրը պետք է ամառը հավաքեն։ Նա չի հասկանում, որ կրակա, ձեռը տվես կրակին, վարելու է իրան, չի հասկանում, պակաս այդ իմաստությունը իր մոտ դեռ չկա, նա կխաղա բրիտվի լեզվի հետ, նա կխաղա, չգիտեմ, կրակի հետ բաժար կտա, քանի որ չի հասկանում, իմաստությունից պակաս է փոքր երեխեն, կատնակեր երեխեն, այսօր հոգևորները կան էլի, որ իմաստությունից պակաս են, իմաստությունից պակաս են, նրանք չգիտեն, որ պետք է իրանց անձողին օրհնեն, սա է իմաստությունը։ Նրանք չգիտեն, որ պետք է աղոտքի մեջ հարատևեն, ինչ որ մի կարիք բան եղավ, մարդուն չհուսան, այլ ասում պետք է հուսան, ինչ որ մի իրավիճակ եղավ, պետք է համբերես ընտանիքի մեջ, շնորհ ցույց տաս ընտանիքի, որտեղ քո երեխեքը քեզ տեսնելով են դաստիարակվը, իրանց բնավորությունները քո երեխեքի բնավորությունները կազմավորվում են քո գործով, քո ընտանիքի միջի գործով։ Ես իմ հորը մորը տեսել եմ, պապիս, տատիս, փոքր ժամանակ, կատնակեր ժամանակ տեսել եմ, ես կազմավորվել անկախ իմ կամքից, անկախ իմ հասկանալուց, կազմավորվել է իմ մեջ այդ բնավորությունը։ Եթե հերս բարկասկոտ էր, ես էլ էի բարկասկոտ, եթե հերս լուր համես մարդ էր, ես էլ եմ ընդօրինակում եմ, հասկանում եք, պտուղը ծառից հեռու չեն գնի, ասած վածքեր ունենք մենք հայկական։ Դրա համար սիրելիներ, իմաստությունը, իմաստությունից պակաս են մարդիկ, չեն հասկանում, որ դա անելով ես որ այսօր խելոք եմ մնում, համբերում եմ, բարի գործեր եմ անում, դա էտի փոխանցում եմ իմ երեխեքին, իմ հաջորդներին, իմ սերունդներին։ Հովիվ այսօր կանգնում է եկեղեցում, վռնդեմ եկեղեցուց դուրս, գոռնջում է, չի հասկանում, էտ իր վարքը ազդում է այն մնացած եղբայրների քույրերի վրա, եկեղեցու վրա ազդում է, չունի իմաստությունից պակաս է ինքը, չգիտի որ դրա համար պատասխան է տալու ասում։ Նա իմաստությունից այնքան պակասա, որ չի հիշեմ այն տեղը, այն խոսքերը, չի հասկանում, որ Աստված ասեց, իմ պատկերով ստեղծված մարդուն ուր է անարգում, իմ պատկերով է ստեղծված, սիրա իրան, ոչ թե ասենք կատակ, ոչ թե եւ այլ եւ այլ, սա իմաստությունից պակասա, այսինքն վերջին աշխո կատնակերը, մանուկը, անուժ են, թույլ են, փոքրերը, նորից չասեմ երկար էլի ժամանակի առումով սիրելիներ, ուժ չունեն, եթե մի հոգևոր եղբայր կամ քույր բարկացնում են իրան, ինքը հասկանում է, որ չի կարելի պատասխանել, ամոթ է եկեղեցու մոտ, իմ մասին վատ բան կխոսանախր, ես հավատացյալ եմ, բայց ուժը չէ իրիքը, դուրս է գալի համբերությունից, սկսում անպատվել դրանց,
Ուշ չունեն, թույլ են, որ դեպ կատնակեր են, են հոգին իրանց մեջ չի, որ զորություն տա իրանք համբեր են, իրանց իրանք համբեր են, թույլ են կատնակերները, սիրեն է, ոտ զարկացող են, չեն զարկանում, առաջ չեն գնում, ես գիտեմ մարդ, երկար տարիների հավատքի մեջ գտնվող մարդ, որ անընդհատ Աստվածաշնչի մի բան ասեմ, միաց հենց օրինակ ասեմ, լավ, մի 40-50 տարվա եղբայր կար մեր մոտ, հավատքի մեջ, եղբայր կար, ես նոր էի, երևի մի 2-3 տարվա հավատքի մեջ էի, խոսում ենք իրար հետ, ես իրան բացատրում եմ, որ զարքանանք, առաջ գնանք, էլի գնալով, Աստվածաշունչը խորությունից խորություն է, հերիքա էլի այդ մի խոսքի վրա դոփենք, դոփենք, դոփենք այդ մի խոսքը, հա մի ինչ ես ուզում ասես, ասում ա, որ կինը գրվածա, կինը գլուխը գլխին շորքցի, ծասկի, դու ասում ես առաջ գնանք, թող կինը հանի, հա գլխից, ոնց որ խարիզմատներն են հիմի անեմ, ասեցուց իծաղած, ասեմ, բայց որտեղ ա գրված, որ կինը թող գլխին շորքցի, ոնց ասում ես, քան տարի կարդում ես Աստվածաշունչը, դու չգիտես որտեղ ա գրված, ասի չէ, ես ոչ մի անգամ չեմ հանդիպել այդ տեղին, որ կինը թող գլխին շորքցի, բացացույց տուր ինձ ասի, բացես կորը թասիների մեջ մի խոսքով տես, կինը թող գլխին շորքցի, ասում հենա կարդատես, ինչ ասեմ, ու մենք միասին կարդացինք, որ Պողոս Առաքյալն ասում ա, եղբայրներ, ամենից առաջ, իմ խոսքը սկսելուց առաջ, կուզեմ, որ դուք իմանաք, որ ամեն կնոջ գլուխը այրն ա, գրված ա, ճիշտ ասեց, հա, կնոջ գլուխը այրն ա, կինը թող գլուխը ծածկի, այսինքն իրա գլուխը, թե կնոջ գլուխը այրն ա, այրի գլուխը, ես կանգնա, կանգնա, ես ուզում ես փոխես Աստվածաշունչը, ասի ես չեմ ուզում փոխեմ, ուզում քեզ հասկացնեմ Աստվածաշունչը, ու ինքը մեր մտածում էր, մեր հակառակվում էր, կատնակեր էր ինքը, չէ կարա չվիճվե, չէ կարա չհակառակվե, ես հավատում եմ, որ ինձանից հետո էլ մարդկանց ակաշներին ասել են, որ Արկադի եղբայրը ուրիշ վարդապետություն ա բերեմ, կարոզում ա, որ կինը թող գլխին շորջ գցի, ես հավատում եմ նաև դրան, ու չեմ զարմանում, ինչի համար, որտեղ ինքը կատնակեր ա, մանուկ ա, երեխա ա, ես էլ որ երեխեն չարություն անի, 2-3 տարեկան երեխեն, չգիտեմ ինչ անի, ես չեմ զարմանա դրա վրա, որտեղ էդ իրա էությունն ա, էդ իրա հատկությունն ա, ես էլ իրա հասակում նույնն եմ եղել, հերուն չտեսնող են, այսինքն խորը չեն մտածում, հերուն չեն տեսնում երեխեք կատնակերները, այսինքն երբ որ ես այսօր ասում եմ, լավ, կան ես գողություններ անեմ, հետո նոր կետամ հավատքի, կամ նենց անեմ, մարդ չկաս տես, կան եկամուտ եմ ունենում, էլ հերուն չեմ տեսնում, որ ես հետ անելով փոստ եմ ընկնում, թակարդ եմ ընկնում, մարդիկ չեն տեսնում, բայց Աստված ա տեսնում ինձի, իմ բնավորությունը փոխվում ա, ես մի անգամը լավ, ասենք ես էլ անեմ նոր, երբ որ հետի անում եմ անցնում ա, հաջորդ անգամ էլ եմ ասում, ես էլ անեմ նոր, էլ ու խորանում եմ դրա մեջ, սատանին արդեն թակարդի մեջ քաշում ա, չեմ հասկանում, խորը, հերուն չեմ մտածում այդ մասին, իսկ հերուն մտածողը կզսպի իրան, կպահի իրան, ու գիտի, որ այսօր ձեր տվես, պետք ա նույն ժամանակին, այսօր ա պահը, հենց լսեցիր, հենց հասկացար, զղջաս, խորանաս, ապաշխարես ու վերջ, վերջ տաս դրան, եթե սխալ թույլ կտա ինչ-որ մեկը, բայց եթե սխալ եմ թույլ տալի, կանի ես մի սխալն էլ թույլ տամ, լավ, լավ, հետո նոր, ես որ նոր էի հավատքի գալի, ասում էի, տղերքը հրավիրում էին ինձ ինչ-որ մի տեղ քեֆի են կետում, ասում էի, ես անգամ էլ խմեմ ու էլ չեմ խմի, ու խմում էի ես անգամ էլ իրանց հետ, գաղտնիք էի պահում, որ ես հավատքի մեջ եմ, իհարկե նոր քայլեր էի անում, բայց իմ մեջ որոշել էի, որ չեմ խմելու, չպետք ա խմեմ, խմիչքը վատ բան ա, հավատացյալները չեն խմում, եւ այլ կամ չեն ծխում, հաջորդ անգամ մի հատ էլի առիթեր եմ, քեֆեր եմ, հաջորդ անգամ էլի նույնն ասեմ, ես անգամ էլ լավ խմեմ ու վերջ, ես չեմ խմի, իմ մեջ, ես ինձ էի ասում, հաջորդ անգամ հարսանիքեր եմ, նորից ասում էի, արդեն ոչ չխմեմ, ես էլ խմեմ ու էլ չեմ խմելու, վերջ, ու տենց շարնակում էր, ու Աստված միջև հասկացրեց ինձի, որ ավելի կխորանաս դրա մեջ, այսինքն մենակ խմելը չէ, մենակ էլ մյուսը չէ, աշխարհիկ մարդուց չես տարբերվի, երբ կատնակերությունից անցի, քայլում ա, քայլ արա, անցում արա հոգու մեջ, ու երբ որ հոգու մեջ անցում արեցի ես, արդեն ես չէի որոշում, էլ չեմ խմելու, անկախ ինձանից չեմ էլ ուզում, որ խմեմ, հարսանիք չէ, ինչ ուզում ալնի, արդեն հոգին ա իմ մեջ, հոգին թույլ չի տալի, որ ես անեմ, ոչ թե զորով, ստիպելով, ջանքով եմ անեմ, այլ տիրոջ հոգին է անեմ դա, իսկ մանուկը կատնակերը տես չի սիրել, մի խոսքով, լավ, հետո մանուկի հատկությունը նույնը անընդհատ կրկնել, նույնը անընդհատ անելն ա, անընդհատ նույնը բանը կրկնել, անել,
Setzen wir es gerade mit Norichana gemacht, wir sollen Norichana, Manuki, hat gut zu nass, was ihr nicht. Jäger zu. Ich kann Skalen annehmen, ich kann die Bahn im Match, Tulus und Tekarisun annehmen. Jäger zu und Kadran Nashana genutzt, dass man jetzt eine Karte in die Depp, sie die Kurse weg war. Das war mein Machtkar, hier wie Hawatki, mit das kann Xantar, wo Hawatki, Janki, Mesh, mit Hauruan kam Katrele in Iran. Setzen wir uns und Kajäger zu Mesh, wo Katrin Nashanakumen, Barev Centali, wo Lamanchi, Apaschadet, Iras Mechkis. Was mir halu lang kam in kann mir nun banne kerken wo han und hat an und hat an und hat gali khost van mir nur ist in der schanag nur ist nur ist nur ist ich kar mart was man kann chein katram iran da arten hasun mart na katna kele chinke ere kha chinke wo an tat kerken nur ist was ich gesagt kase mit atse hasun atela hen simi sideri kuriz ev khbar amen mi hoke wor inzal is ksas bolor is vechas as Petka haskanank meng, որ աստված մեր ներսն է տենը։ Դրսևանց օրենքը գիրը ոչ մի օգուտ չի տալի։ Սա մեկ, երկրորդը պետք է հասկանանք, որ ես չեմ անողը, ապաշխարողը, այսինքն գործից չարությունից հեռացողը։ Տերն է իմ մեջից անողը դա։ Պետք է սա հասկանանք։ Ոչ թե ուժով, ոչ թե զորությունով, այլ տիրոջ հոգիով գրված է գրքի մեջ։ Տիրոջ հոգին է, որ պետք է անի։ Դուք տիրոջ հոգին ունեցեք ձեր մեջ, կերեք, ընդունեք, հոգին կերեք, որ դուք մեղքերից խուսափեք, որ դուք հեռու մնաք։ Այլապես անընդհատ, անընդհատ, անընդհատ կկրկնվի։ Սա մանուկ կատնակեր վիճակն է, սիրելիներ, էլի եմ ասում, որ սա շատ վտանգավոր է հավատացյալի համար, որ եթե մի երեխա մեծանում ծնվում է, մանուկա սովորական է, չէ՞, մանուկա բոլորի համար, բայց որ այդ մանուկը դառնում է 10, 15, 20 տարեկան, էլի հողերի ցեխերի հետ է խաղում, էլի մանկություններ անում, էսի արդեն վտանգավոր է, էսի արդեն չեն ասում, դե մանուկա պետք է անի։ Ժամանակին նայելով արդեն ինքը պետք է գարստու կապեր, արդեն ինստիտուտ սովորել եւ այլ եւ այլ, բայց ինքը մանուկա կատնակեր, այլ ցեխերի մեջ է խաղում։ Դրա համար վտանգավոր է։ Մտածեք այս խոսքի վրա, հոգուն ընդունեք, սիրելիներ, հոգուն ընդունեք, թող հոգին ձեզ առաջորդի, հոգին տանի առաջ։ Ուրեմն լավ, այս հարցից ինչ հասկացանք, ինչ հասկացանք, ուլին իր մորկաթի մեջ չեփես, ուլը կամակոր է, այսօր եկեղեցիներում շատ մարդիկ կան, որ նորը հավատ են, երբ որ նորը հավատա մեկը, կամակորություն է անում, կատնակեր է ինքը, մինչև հասունանա, դառնա Քրիստոսի նման հասակին, որ նոր կարծացինք։ Ուրեմն մեզ ազգուշացնեմ, սիրելիներ, ամեն մի հավատացյալի, եթե ինքը մի սխալ անում այդ ուլը, նորը հավատ մեկը, նրան պետք է հորդորես ոչ թե էփես իր կաթի մեջը, իր կաթը մորից վերցված, ուլը ինքը փոքր է, պետք է օրենք վերցնի, օրենք կարդա, աստվածաշնչի գիրը պետք է կարդա, գրող պետք է հասունանա նորանցում կատարի հոգի, պետք է գիրը հասկանա, իմանա, Հիսուսն ասում է, ես ձեզ երկրի վրայինն եմ ասում, երկնայինը չեմ ասեմ, որ կեթամ հոգին կգա, այն ժամանակ հոգին կբացատրի ձեզ երկնայինը։ Հասկանում եք, քանի որ մենք երեխա ենք, պետք է գիրը հասկանանք, Քրիստոսի աշակերտները, քանի որ մանուկ էին դեր, կատնակեր էին երեխային, սիմվոլիկ եմ նորից ասեմ, հոգևոր իմաստով, նրանք անընդհատ սայթակում էին, անընդհատ մեղքերի մեջ էին, անընդհատ փախնում էին Քրիստոսից, անընդհատ չէին հասկանում, երբ որ խաչեց բռնեցին Քրիստոսին, փախան բոլորը եւ այլ եւ այլ։ Բայց երբ որ հոգին վերևից եկավ, հասկացրեց հոգևորը իրանց մեջ, արդեն իրանք իրանց հոգեորությամբ խաշն էին էթը արդեն, հասկացեք, եսի մեր պետք է հասկանանք, սիրելիներ, պետք է բանանենք։ Մայր հասկացողությունը տեսեք որն է, մայրը իմ խաղաղությունը իմ մայրն է, ինձի ծնել է իմ խաղաղությունը, ասու խոսքը ես որ կարդացել եմ, հավատացել եմ, խաղաղությունով եմ ծնվել, խաղաղությամբ եմ ընդունես, սիրով եմ ընդունես խոսքերը, ինձի ծնել է խաղաղությունը, ասու խոսքը, խաղաղության խոսքը, ոչ թե օրենքը գիրը, սպանեց, մերցրեց, աստված սենց արեց ու ես ալելույա ու եկա հավատքի, ոչ, էդի խաղաղությունը չի իմ մայրը, խաղաղությունը չի ծնե ինձի, ես որ հավատքի էլ անցնեմ, ես պետք կարնեմ էլի աշխարհի մարդկանց պես, ոչ մի փոխփոխություն իմ մեջ չի լինի, և այդ մորիցը ստացած իմ կաթը են խաղաղության կաթի մեջ, որ ես սենց եմ հասկանում, սենց եմ կարդում, մեր բոլոր հավատացյալներին Աստված պատվիրան է տալի, որ մի էփա իրան իր մոր կաթի մեջ, եթե ինքը սխալել անեմ, մի հանդիմանա, մի վառա իրան, մի ճնշա իրան, մի էփա, ձագա, փոքր է, երեխայա ինքը, կատնակերա, մորից կաթ ուտում ինքը։
Jetzt wohnt am Mint Marnau Linello, mit Marnau Rechekin Haskanem, wo Manuka Cheng, Cheshem, Cheng Spanem, jete Merechen Testena, wo Tangarschek mehr Banek Sijarti, Chemeta Bogoki Militarisierung, Tim Mitalekan Erechen, Chartet im Halbhazar, was war so jeweil jeweil. Chem Mani da Haskanem, wo Erechen Charet. Bei Wutter ist Chem Haskanem, wo Hoke Wohl. Der Utanasun Idek Tarekan, Nikodemos, was Manuke Dinke, als ich der Manuke Cheshel Samwelle Hokut. Դրաման Հիսուս Քրիստոսի իրան բացատրում էր խոսքով հանգիս, չեր էպըմ նրան, իրա կաթի մեջ Նիկոդիմոսին Հիսուսը չեփեց, դու սենց ես, դու նենց ես, դու կորած ես, դու պդի մերնես, դու պդի դժոքում վարվես էպես, եվալ, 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 մինչև որ կմեծանա Քրիստոսի նման հասակը կունենա։ Այսինքն էս առակը, այսինքն ոչ թե առակը, էս պատվիրանը ասում է, որ մի հանդիմանեք, մի կպեք, մի անարգեք մարդկանց, մի անարգեք, միաբան սիրո վրա ամեն ինչ հասկացեք ու առաջ գնացեք։ Ես երբ որ մի փոքր երեխու հետ նստում, սիրով խոսում եմ, նկարեմ անեմ, ինքն էլ գրիչը վերցնում ուզում ա նկարի, ձեռքս վերցնում ա թուղթը գրիչը ուզում ա նկարի, ընդթորինակում ա ինձի։ Բայց որ ես այդ երեխուն հենց տենամ, ծեծեմ, խփեմ, քացով գցեմ իր սենյակի մեջ, դուրը փագեմ, ոնց կմեծան այդ երեխան։ Ինչ ձեռք կբերի։ Դրա բառաս մի արա այդի, մի ծեծա, մի խփա, մի եփա իր մոր կաթի մեջը։ Ես հասկացողությունն ասի ելի հարստվող։ Այսքան համեղ հիշինության համար ժամանակի առումով եկեք վերջացնենք ինձ, թե մահակին բան պարզեղավ մեր մեջ, մնաց հասնել Սուրբ Հոգի օգնությամբ նորից կամաց-կամաց ժամանակի ընթացքում ձեր կբերեք կհասկանաք ամեն խորությունները սիրելիներ, ու դուք այն ժամանակ հենց որ հասկանաք, հենց որ լուսավորվի ձեր մեջ Աստու խոսքը, հենց որ Քրիստոսը խոսքը հայտնվի ձեզ իրական խոսքը, որտեղ գիրը, գիրը աշխարհի մարդկանց դեմնելը, բոլորի դեմնագիրը, բայց գրի խորությունը հոգին, որը Քրիստոսն է, որ հայտնվի քեզ, երբ որ հայտնվի քեզ, այն ժամանակ դու կտեսնես արդեն վայ, ոչ ծխել եմ ուզում, ոչ խմել եմ ուզում, այն որ բարկան եմ, այ քեզ բան խոսում ես, այդ սովորական եմ, արդեն դու չես, այն հայտությունն ա քո մեջ խաղաղություն տալի, ամբերություն տալի, սա երանելություն ա, սիրելիներ, ես գիտեմ եկեղեցիներ, որ ալ գիշեր ցերեկ քարոզում են, բդի ես չանենք, բդի այն չանենք, բդի նենց անենք, բդի, բայց չեն էլ կարեմ, անընդհատ կրկնեմ, անընդհատ անում են այդ վատ բաները։ Իսկ եթե Քրիստոսի հայտությունը, լույսը հոգին իմ մեջ հայտնվի, հենց հոգին չի թողա, որ այդքան բաներն անեն, ու մենք շատ սիրով կլինենք, ու այն բեռը Քրիստոսի շատ թեթև կլինի մեր համար, այն լուծը Քրիստոսի, որ քաշում ենք, անարգում, անպատվում են մեզի, քաղցր կլինի մեր համար, որ ասես վրեժխնդրություն, բարկություն կծնի, այլ քաղցրություն, աղոտ կծնի իր համար, սեր կծնի իրաց հանդեպ դեպի։ Այսքան ամեքի շինության համար, եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։